Ես տեսել եմ մի քանի կտոր նախարարի արտաքին գործերի նախարարի հարցազրույցից Ben Dışişleri Bakanının açıklamasından bazı cümleler gördüm. Եվ պետք է ասեմ, որ Հայաստանը իր մղումների մեջ, հարաբերություններ կարգավորելու մեջ բացարձակ անկեղծ է. Şunu söylemek isterim ki Ermenistan kendi bu isteğinde ilişkilerin normalleşmesi için adımlara hazırdır ve tamamen samimidir bu isteğinde. Եթե կա քաղաքական կամք, եթե կա որոշում հարաբերությունները հարաբերություններ հաստատելու, մենք պետք է հասկանանք, որ ճանապարհը հեշտ չի լինելու։ Eğer siyasi bir irademiz varsa, eğer ilişkilerin iyileşmesi ve kurulması için bir kararımız varsa, bunu da anlamalıyız ki bu yol çok kolay olmayacak. Բայց այնուամենայնիվ շարժվենք առաջ։ Fakat yine de ileriye doğru hareket etmeliyiz. Հույս ունեմ Թուրք գործընկերները նույնպես ընթարաճ կգնան։ Umarım ki Türk meslektaşlarımız da ileri adım atarlar. Եվ մենք կօգտագործենք այս պատմական հնարավորությունը։ Ve biz bu tarihi fırsatı değerlendiririz. Նոր էջ կբացենք մեր եւ տարածաշրջանի համար։ Ve hem bizim için hem de bütün bölge için yeni bir sayfa açarız. Ես նաև ուզում եմ առադառնալ մի քանի խոսք ասել նաև հայ-ադրբեջանական հարաբերությունների վերաբերյալ։ Ben Ermenistan-Azerbaycan ilişkilerinden de biraz bahsetmek istiyorum. Ես ուզում եմ մի քանի արձանագրում անեմ։ Ուշմեք istiyorum buraya. Հայաստանի Հանրապետությունը որևիցե տարածքային պահանջ չունի Ադրբեջանի նկատմամբ։ Ermenistan Cumhuriyeti'nin Azerbaycan'a karşı herhangi bir toprak talebi yoktur. Եվ մենք պատրաստ ենք եւ շատ հետաքրքրված ենք խաղաղության պայմանագրի կնքման հարցում։ Ve biz barış anlaşması imzalama konusunda kararlıyız, istekliyiz. Մենք որևիցե խնդիր չենք տեսնում առևտրային առումով տարածաշրջանը բացելուն։ Ticari anlamda bölgeyi açma açısından hiçbir sorun görmüyoruz. Եվ Ադրբեջանից Նախիջևան, ինչպես նաև Թուրքիա, բեռները եւ մարդիկ կարող են տեղաշարժվել Ադրբեջանդան Նախիջևանա ve Türkiye'ye yüklerde insanlarla rahatlıkla hareket edebilir, geçebilir. Bunda bir sorun görmüyoruz. Azat ձևով իհարկե հաշվի առնելով Հայաստանի Հանրապետության օրենսդրությունը Ermenistan Cumhuriyeti'nin yasalarını göz önünde bulundurarak Եվ ինքնիշխանությունը ve egemenliğine de saygı duyarak. Ինչպես նաև մենք մշտապես առաջարկել ենք եւ առաջարկում ենք Ադրբեջանին հայլային յետ քաշել բոլոր այն զորքերը, որոնք գտնվում են այսօր սահմանին։ Ve biz defalarca bu teklifinde de bulunduk Azerbaycan'a ki sınırda bulunan askerler eşit bir şekilde geri çekilsin. Եվ ես գտնում եմ, որ այս տարածաշրջանում խաղաղության հաստատումը անհնար է առանց Թուրքիայի։ Ve bunu da söylemek istiyorum ki bu bölgede barışın tesis edilmesi Türkiye olmadan mümkün değil. Եվ մենք մեծահույս ենք, որ Թուրքիան գործուն քայլեր կը ձեռնարկի։ Ve o konuda ümitliyiz ki Türkiye adımlar atacak. Այս տարածաշրջանում խաղաղության հաստատման հարցում. Bu bölgede barışın tesis edilmesi konusunda. Դերևս այսքանը, շնորհակալ եմ, եթե հարցեր չկան։